Լսեւը հենց հոպատավե այնգդ գադեկնե այդ բիձեն ու են Չափ կյադենը կսեյնորա իմնը սամվետ բնիանդրեք։ Ընտրակաշարքի վերաբերյալ հակակոռուպցիոն կոմիտեին նոր ձայնագրությունն է։ Քննությամբ ըստ ավագ քննիչի պարզվել է, որ Ուժեղ Հայաստան կուսակցությունների դաշինքի համակիրներ Գյումրեցի ակտիվիստ Կարապետ Պողոսյանը, ինչպես նաև Համլետ Սարուխանյանը եւ Լիանա Վարդանյանը նախնական համաձայնությամբ ընտրակաշարքի միջոցով փորձել են ձայներ ապահովել դաշինքի օգտին։ Լիանա Վարդանյանը մինչ այդ ներգրաված է եղել բազմաթիվ ընտրություններում, հանձնաժողովի կազմում եւ ունենալով իր շրջապատում ծանոթներին կանչել է առաջարկել է վստահված անձ ընդգրկել Ուժեղ Հայաստան կուսակցությանը եւ դրա դիմաց վարձատրություն 80-ից մինչեւ 100,000 դրամ։ Քաղաքացիները, տարբեր քաղաքացիներ համաձայնվել են այդ այսպես ասած շակերտավոր աշխատանքին։ Ըստ քննության քաղաքացիներին վստահված անձ ներգրավելու պայմանը եղել է ոչ միայն ընտրություններին մասնակցելն ու Ուժեղ Հայաստան դաշինքի օգտին քվեարկելը, այլև նրանք պարտավորվել են ապահովել իրենց ընտանիքի անդամների, հարազատների ու մերձավորների մասնակցությունն ընտրություններին ու նույն դաշինքի օգտին քվեարկելը։ Եթե պատկերը դոլյակ դինես, արի չկա, բայց մեծ անանա։ Ես ու 10,000 կուղան, սս հանգակ մեզ ուտեր 10,000 ինչուր։ Ադի մավրատի ձերատվերը մեկ է 10,000 տանիքի։ Եթե կարակ են ենդ պրոստանտը իրան չէ, իրան կարող ես էին։ Եթե իրան սեքսից ընկրասվերս հարկ չկա, բայց են 10,000 են չուսուք։ Եթե իրան կմտասրեց բազակ էլի, եթե պենական սնախպետ է, ինձ ես 10,000 տենը չերը ավասկովն են կոմիս կետեր, նարմը 10,000 կազմեր տենեն։ Ես 10,000 սիուտը մտանը ջերվերը, իրաս կովիդը սոսնարում կճացարած կպահեն ձերսա։ Նախաքննությամբ նաև պարզվել է, որ ընտրություններից առաջ քաղաքացիներին նախընտրական շտաբում հավաքել են նաև հատուկ հրանգավորման։ Նրանց ներկայացրել են ընտրության օրը իրենց անելիքները, իսկ հանդիպման ավարտին ըստ քննիչի Կարապետ Պողոսյանն ու Համլետ Սարուխանյանը հստակ հայտնել են աշխատանքի դիմաց քաղաքացիները պետք է քվեարկեն Ուժեղ Հայաստան կուսակցությունների դաշինքի օգտին։ Ժողովի մասնակիցները հետագայում իրենց ցուցմունքներով պնդել են, որ այո հրանգավորումից հետո որպես ավարտ խմբի անդամները իրենց հայտնել են, որ իրենք տեղյակ են, չէ, որ պետք է ընտրեն Ուժեղ Հայաստան կուսակցությունների դաշինքին, քանի որ նրանց ապահովել են աշխատանքով։ Բացի դրանից ունենք նայենք օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունք, որտեղ Կարապետ Պողոսյանը գումարային խոսակցություն է ունենում 10,000 դրամական գումարի մասին է խոսում Համլետ Սարուխանյանի հետ, նաև հատկանշական է, որ Կարապետ Պողոսյանի տան խուզարկությամբ հայտնաբերվել են ցուցակներ ձեռագիր գրված եւ ցուցակում արկային անձանց անունները, որոնց ներկայացվել է մեղադրանք։ Նաեւ Համլետ Սարուխանյանի տան խուզարկությամբ հայտնաբերվել են ձեռագիր գրառումներ, ցուցակներ մոտ 120 անձի վերաբերյալ։ Բացի այդ, Կարապետ Պողոսյանի բնականի խուզարկությամբ հայտնաբերվել է 10 հազարական դրամներով 500,000 դրամ, որը հետագայում ճանաչվել է որպես իրեղենապացույց։ Նշված քրեական վարույթից կաշառք տալ ստանալու համար մեղադրվող ընդհանուր 14 անձանց մասով անջատվել է նոր վարույթ, որը մեղադրական եզրակացությամբ ուղարկվել է հսկող դատախազին, այն հաստատելու եւ դատարան ուղարկելու միջնորդությամբ։ Կարապետ Պողոսյանը եւ Համլետ Սարուխանյանը ըստ քննիչի մեղադրանքը չեն ընդունել։ Լիանա Վարդանյանը ընդունել է մեղադրանքը, տվել խոստովանական ցուցմունք։ Քրիստինե Թորոսյան, Արման Թովմասյան, լուրեր։ Հավանիչ տեսանյութը եւ բաժանորդագրվիչ նորությունները բաց չթողնելու համար։